սենսացիոն իրավիճակը շարունակվում է շապցաներ բացահայտում։ Երբ Հայաստանի ներսում գերիների չվերադարձի շոկն է, պարզվում է մի բան, որ Վլադիմիր Պուտինը զանգել է Էրդողանին, քննարկումն էլ եղել է Ղարաբաղի հարցի շուրջ, եւ քննարկումը չի եղել թե գերիներ պետքա վերադարձվեն, չի վերադարձվել կամ հայ գերիներ, խաղաղություն եւ այլն։ Քննարկումը ուշադրություն եղել է հետեւյալը։ Պուտինը Էրդողանին ասել է, որ ինքը վերջին օրերին շփումների մեջ է եղել Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարների հետ, եւ երկու կողմերն էլ դրական են արձագանքել, որ պետքա Կովկասում փակ սահմաններ չլինեն, այսինքն խոսքը գնում է Միջանցքի տրամադրման մասին։ Պուտինն ասել է, որ Հայաստանն էլ Ադրբեջանն էլ դա բարձր են գնահատում եւ դա պետքա տեղի ունենա հնարավորինս արագ։ Իսկ գերիները թե խիչ վերադարձվեցին Միջանցքի պատճառով, էլ ուրիշ պատճառ ինչ կա։ Ադրբեջանը պահում է գերիներին, չանի ամեն վարքյան տանջելով հաճույք են ստանում։ Արդեն պետքա որ հոգնած լինեին։ Տղաները պահվում են Ադրբեջանում, քանի որ դեռևս հարցեր կա, որ Ալիևը չի լուծել Հայաստանի հետ։ Հարցեր կան, որ պետքա լուծվի, եւ այդ հարցերից առաջնային հենց տնտեսական ճանապարհի տրամադրումն է։ Ինչի մասին էլ պայմանավորվեցին այսօր Պուտինը եւ Էրդողանը, այս մասին տեղեկացնում է Պուտինի մամուլի ծառայությունը։ Մինչեւ այդ էլ Պուտինը հեռախոսազրույցեր ունեցել Ալիևի հետ։ Իրականությունը այն է, որ հեռախոսազրույցի ընթացքում քննարկվում է գերիների հարց, Մուրադովը ինքնաթիռը վեկալած գնում է Բաքու, դատարկ հետ է գալիս ու Մուննաթ է գալիս Հայաստանի ղեկավարության վրա, Հայաստանի ժողովրդի վրա, Մուննաթ է գալիս գերիների ծնողների վրա։ Ինչի դուք գերիների վերադարձ էիք սպասում։ Գիտեք ինչ կա, Ռուսաստանը այսօր ուզում ասի, որ մենք համաձայն ենք Ադրբեջանի հետ, Ադրբեջանը ճիշտ է, Ադրբեջանում գերիներ չկան, բայց մենք էլ գիտենք, որ Ադրբեջանում պահվում են գերիներ, եթե չկան, ուրեմն ավելի վատ Ադրբեջանը ուզում ասի, որ ամբողջ գերիների կյանքը խլել է։ Էլ ինչպես խոսի, Հայաստանը թե Ռուսաստանի եւ թե Ադրբեջանի հետ սխեյտարակություն է, այստեղից ուղակի այլ ելք չկա, քան վերջապես խոսել ու ասել, որ այս տարբերակն է Ադրբեջան կամ դու սպանել ես գերիների, կամ էլ ցինիկաբար ասում ես, թե Հայաստանը ինչ որ բան պետք է անի ու չի անում, դրա համար էլ չես տալիս գերիների։ Այս ամեն ինչ Հայաստանի ղեկավարությունը 100%-ով մեզանից բոլորից էլ շատ լավ գիտի, շատ լավ գիտակցում է, շատ լավ գիտի, թե Ադրբեջանն իրենից ինչ է ուզում, Ռուսաստանն ինչ է ուզում, ինքը ինչ չի արել, որ պետք է աներ, ու դրա համար էլ Ադրբեջանը չի տալիս գերիներին, դեռ մի բան էլ խաղում է գերիների ծնողների, հարազատների, նյարդերի հետ։ Ասում են Ադրբեջանը գերիներին չի տալիս, որ Հայաստանում քաղաքական իրավիճակը սրվի, քաղաքական իրավիճակը սրողները գլուխները պատին են տվել, իսկ իշխանություններից նրանք, ովքեր որ մտածում են, որ գերիները կարող են խաղալիքի նման քաղաքական խնդիրներում օգտագործվել, նրանք էլ սխալվում են։ Ուրեմն դուք գնացեք պատերազմ, պարվեք գերիներ, թողեք Ադրբեջանում 5000 տղայի կյանք խլեք ու ասեք, որ այդ ամեն ինչը չպետք է քննադատվի, որովհետև Հայաստանում քաղաքական բախումներ կլինեն։ Շուտով ընտրություններ է, եւ այս ընտրություններից առաջ ուզում ենք ասել, որ պետք է մենք ընտրենք մի ղեկավարի, որը իսկապես կարողանա ջանքեր ձեռնարկել, որ Ռուսաստանի Դաշնությունը մի քիչ հասկանա, որ չի կարելի հային այսքան տանջել։ Իսկ օրինակ Ռոբերտ Քոչարյանը ինքը մտածում է, որ ընտրվի ռուսի ձեռքի տակ աշխատող մեկն ալին։ Ռոբերտ Քոչարյանը որպես երկրի ղեկավար ինքը չի կարող լինել, որովհետև այդ մարդը ենթարկվում է Պուտինին, եւ Պուտինն է լինելու Հայաստանի ղեկավարը։ Հիմա այլ նա է, հիմա ավելի կոնկրետ ոչ թե նա է, այլ նրանք են, Ալիևը, Պուտինը եւ Էրդողանը, իսկ Նիկոլ Փաշինյանը եւ իր կառավարությունը ըստ էության ենթարկվում է նրանց կողմից իրեն տրված հրահանգներին։ Էրդողանն է իրականում ամեն ինչ կազմակերպում, Էրդողանին ավելի շատ է պետք այդ միջանցքը։ Այդ միջանցքով Թուրքիան միանում է Ադրբեջանի ու Կասպից ծովի հետ, միանում է Թուրքմենստանի, Ղազախստանի, Ղրղստանի, Տաջիկստանի, Ուզբեկստանի հետ, մուսուլմանական մնացած պետություններով միավորվում են, եւ սա է հենց Թուրքիայի վաղեմի երազանքը։ Հայաստանը, պատկերացնում եք, ինչքան մեծ խնդիր էր առաջացնում, որ Թուրքիան ու Ադրբեջանը միասին ցամաքային սահման չունեին։ Նախիջևանը դեռևս դա Ադրբեջան չէ, Նախիջևանը եւ Ադրբեջանը բաժանում էր Սյունիքը։ Հիմա իրանք ուզում են այդ ճանապարհը ուզում են Հայաստանն էլ տալու է այդ ճանապարհ, ուրիշ ելք չունի, բայց ճանապարհ 10 թշնամուտ, որը մինչեւ այսօր քեզ սպառնում է, ճանապարհ 10 թշնամուտ, ով որ գերիներ է պահում իր մոտ ու ասում է, ես գերի չունեմ, այն դեպքում, երբ Պուտինն էլ գիտի, բոլորն էլ գիտեն, որ գերիներ պահվում
համա։ Լավ Պուտինն ու Ալիևը ինչի մասին են խոսել, երբ խոսքը գնում էր գերիների վերադարձի մասին։ Երբ համաձայնվել են, որ պետք է գերիներ վերադարձվեն։ Այդ ժամանակ գերիներ կային, 1 ժամ հետո պարզվեց, որ գերիներ չկան։ Ալիևը ուզեց, որ գերի չպետքա լինի։ Եվ այդ Ալիևը իսկապես մի ամբողջ 10 միլիոնանոց ազգի նյարդեր արդեն տեղի է տվել, որ երկրում որ Ալիևին բռնել ենք, վերջը շատ վատ է լինելու։ Ահա եւ վերջ։ Հայաստանի ողջ ժողովուրդը պետք է իմանա սրա մասին շատ հրատապել։ Ռուսաստանի Դաշնությունում որոշված է Հայաստանի ճակատագիրը։ Սենսացիոն տեղեկություն։ Ինչ է որոշել Ռուսաստանը Հայաստանի համար։ Ժողովուրդը պետք է իմանա ու պատրաստված լինի սրան։ Ռոբերտ Քոչարյանը գնաց սկզբից Մոսկվա, հետո Նիկոլ Փաշինյանն է գնում ու ինչ է կատարվում։ Պատերազմը սարքեցին Հայաստանում, գերտերություններով պայմանավորված պայմանավորվածության բոլոր պատճառներն ու եկամուտները բաց այդ վածեն արդեն Թուրքիայի համար կային շահեկան կողմեր, իսկ Ռուսաստանի համար կար ավելի շահեկան կողմեր, նախ Ղրիմի անվտանգությունը եւ հետո էլ Թուրքիայի հետ տնտեսական գործնեության ավելի բարենպաստ պայմաններ ապահովելներ։ Սրա փոխարեն Ռուսաստանը պետքա թույլ տար, որ Ադրբեջանը գրավի Արցախը։ Հետևաբար պարտվեց Նիկոլ Փաշինյանը, պարտվող ղեկավարը կոչվում Նիկոլ Փաշինյանը, եւ ռուսների աչքը լույս պարտված ղեկավարը այո իրավունք չունի շարունակել իր ղեկավարությունը։ Հենց սա էլ ռուսը ուզում է, այս մտածելակերպով ասելա, որ Նիկոլը կպարտվի, ժողովուրդ ինքը Նիկոլին կհանի, եւ Ռուսաստանի Դաշնության Հայաստանի վարչապետի թեկնածուն բնականաբար Ռոբերտ Քոչարյանն է։ Քանի որ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ հարուցված են այնպիսի քրեական գործեր, որոնք շատ սարսափելի են, եւ ռուսների համար կար խնդիր, որ Ռոբերտ Քոչարյանը պետք է անցնի դատարաններով ու անմեղացվի։ Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ մարտի գործը կարճվել է։ Ռոբերտ Քոչարյանը չդատապարտվեց այդ գործով, որպես մեղավոր չճանաչվեց եւ գործը կարճվեց, չգիտենք ոնց, սահմանադրական դատարանի որոշմամբ դատարանը գործը կարճել է, ես էլ Հայաստանը։ Հիմա Պուտինի համար կարևոր է, որ Քոչարյանը դատարաններով մաքրվի, գա իշխանության Հայաստանում, եւ պետքա Քոչարյանը դատարաններով մաքրվի, որ Եվրոպան չասի, ես էն Քոչարյանը չէր, որ մարտի 1-ի գործով մեղադրվում էր Հայաստանը, ես ինչ ղեկավարա նշանակվել, Հայաստանի ժողովուրդ հեսումը ընտրել, եթե այդ իրավիճակը ստեղծվեց եւ Քոչարյանն էլ, դե բնականաբար պարզ է բոլորին ամբողջ աշխարհին, որ Ռուսաստանը ՄԷԴ է, այսինքն Եվրոպա ԱՄՆ Քոչարյանի համար նշանակություն չունի, Եվրոպան ԱՄՆ-ն իրենց դռներն են փակելու Հայաստանի առջև եւ Հայաստանը ունենալու է միայն ռուս գործընկեր եւ վերջ, Եվրոպան ԱՄՆ-ն մնացած երկրները Հայաստանի համար սանկցիաներ են կիրառելու Հայաստանի դեմ, Հայաստանի ժողովուրդը տուժելու է դրանից։ Իհարկե, եթե Քոչարյանը եկավ իշխանության, բնականաբար ոչ մի երկիր չի հանդուրժելու, որ Ռուսաստանի դրածոն Հայաստանի Հանրապետությունում ղեկավարի եւ իրենց հետ լավ հարաբերություններ ունի։